Մենք ունենք հարց, որը վերաբերում էր, այստեղ չգիտեմ մարդատար մեքենային էր վերաբերում, թե բեռնատար մեքենային վարչական շրջանների նոր գործառույթի հետ կապված, որ դուք արդեն որոշակի պատասխանատվություն ունեք բակային սանմակրման հետ կապված, մարդատար մեքենա էր, թե բեռնատար մեքենայի կարիք կար։ Խնդրեմ, պարոն Հովակիմ, բեռնատար։ Բեռնատար, բայց փոքր չափսի էլի բեռնատար։ Փոքր չափսի բեռնատար։ Պարոն Արևշեցյան, պետք է խնդրեմ քննարկեք հարցը, որպեսզի այս աշխատանքները և իրենց համապատասխան, և տեխնիկան, և նույն տեխնիկայի մեջ նաև այս բեռնատար ավտոմեքենաները հասկանանք, պարոն Փամբուխչյանի հետ համատեղ հասկանանք, քննարկենք և այս խնդիրը լուծենք, որովհետև այստեղ խոսքը գնում է ոչ միայն ավտոմեքենաների մասին, այլ նաև այն տեխնիկայի, որը որ պետք է լինելու, մասնավորապես որոշակի կանաչ հատվածներում մաքրություն իրականացնելու, խոթունձ իրականացնելու, հասկանանք ով ինչ ունի, և վարչական շրջանների ղեկավարներին ևս մի հանձնարարական ձեր աշխատակիցներին, նոր ձեզ մոտ տեղափոխված ցանմակրման աշխատակիցներին համապատասխան հագուստով ապահովելու որոշներ արել են, դեմս պարոն Հովակիմյանի, չգիտեմ այլ վարչական շրջաններում ով է իրականացրել, բայց խնդրում եմ այս ու լավ օրինակ էր պարոն Հովակիմյան ինձ մոտ, խնդրում եմ հաշվի առնեք այդ փորձը։